دونك لوخ هاروست زين سيرفر ارغرو سيرجير تي فلان كاغاك دير دير مغا بادارك اورجيني اوخچومي ժամանակ ժամի բագի ծառերն մենք պատվին իրար, օղջում գիդան։ Հարուստ մարդմը, խուրջին մը ոսկի կբարնա վրջորուն կերթա, կերթա որ զետ հրաշք տեսնա, թե արժանի կեղներ էդ հրաշք տեսնելու, ես խուրջին ոսկին դեր դերոչ։ Կերթա, դեր դեր գիմնա որ հարուստ, խուրջին մը ոսկի է բերի, որ զուր հրաշք տեսնա, Պատարակ կենե, ողջումի ժամանակ հարուստ գելնա ժամու բակ, կկանի, չէ, ծարեր, ողջում չնի դա իրարում։ Դեր դեր, կսե, ծարեր հորին ողջում չտվին, որ շնաց, կսե դեր դեր, պատարակին իմ ուշքն ու միտքն են էր, թե հարուստ նորս խուրջին ոսկին պդիտա, ջորին լեհեդն է, թե չէ։